ֆիլմերի ու հեքիաթների սիրված հերոսներ, ծաղրացուներ, գույնզգույն փուչիկներ ու տոնական դրամատրություն։ Հունիսի 1-ը լավագույն առիթն է, եւս մեկ անգամ երեխաներին շնորհավորելու եւ ժպիտ պարգևելու համար։ Տոն, որին անհամբեր սպասում են բոլոր մանուկները։ Երեխաների պաշտպանության միջազգային օրը Գագիկ Ծառուկյանը հանդես է գալիս տարբեր ոչ և խորհրդանշական նախաձեռնությամբ։ Հյուրերը հայրենիքի պաշտպանության համար նահատակված հայորդիների երեխաներն են. Խինդ ու ծիծաղ, բարձր տրամադրություն, մանկական անկեղծ ժպիտներ ու երջանիկ ակնթարթներով լի հեքիաթային պահեր։ Փոքրիկ հերոսները մայրաքաղաքից են ու հանրապետության տարբեր բնակավայրերից։ Գագիկ Ծառուկյանը անհոգ ու խաղաղ մանկություն է մաղթում։ Ասում է, հատկապես այս փոքրիկները պետք է ջերմության պակաս չզգան։ Նրանց հայրերը հայրենիքի համար չեն խնայել ամենաթանկը, իրենց կյանքը, և այդ ընտանիքները պետք է միշտ լինեն ուշադրության կենտրոնում։ Երեխաների կմաղթեմ առողջություն, հաջողություն, երջանկություն, անհոգ մանկություն, որ նրանք մեր արժանի փոխարինողներն են, պետք է լավ սովորեն, պիտանի մարդ դառնան, որ մեր երկիրը հզորացնեն, զարգացնեն, ծաղկացնեն, և ամենակարևորը մեր բոլոր փոքրիկները պետք է իմանան, այս դռները իրենց համար միշտ բաց են, և պետք է իմանան, որ ես իրենց ընկերն եմ, միշտ իրենց կողքին եմ, թող Աստված պահպան լինի բոլորին։ Այգու մի հատվածում էլ փոքրիկներին ոչ թե արտահագուստով, այլ իսկական ու բացառիկ կենդանիներն են դիմավորում։ Տեսե, շատ եմ ուրախացե։ Գիշատից արդյունքներ վագրեր, շատ հետաքրքիր անցնում։ Ինչ կմաղթես քեզ քո ընկերներին։ Կմաղթեմ, որ նրանք միշտ երջանիկ լինեն և պատերազմներ չտեսնեն։ Դավիթ, որ մեծանաս, ի՞նչ ես դառնալու։ Զինվոր։ Ավագ լեյտենանտ ես։ Հա։ Ամբողջ օր ասում եմ, ես զինվոր եմ դառնալու։ Դե ուրախ եմ իրա հոր, թե որ ասում եմ, գործը շարունակելու եմ։ Գագիկ Ծառուկյանն իր հատուկ հյուրերին առանց անակնկալների չի ճանապարհում։ Հայրիկներին չէինք ասել, որ պարոն Ծառուկյանը բալիկների համար բացի հեծանիվներից նաև բջային հեռախոսներ է նվիրելու, որպեսզի բալիկները ունենան բջային հեռախոսներ, ուզում եք ունենալ։ Ես ինձ հետ գույն հեծանիվ էի ուզում ունենալ, այսօր իմ համար շատ լավ օր էր։ Ես սիրում եմ Ամինա Մուրճիկը Շինյաչի պատելու, սիրում եմ Չիվարեք Պաուկ։ Թող մեր երկրին խաղաղություն լինի, որ մեր երկրի մանուկները ժպտան։ Որ մեծանաս, ինչ ես դառնալու, որոշել ես արդեն։ Այո։ Ինչ։ Զինվոր, ոստիկան, տաքսիստ։ Երեքը միասին։ Այո։ Շատ հիացած ենք, երեխաները ժպտացին և իրենց հետ ժպտացինք նաև մենք։ Շատ շնորհակալ եմ բոլոր կազմակերպիչներին, որ կարողանում են երեխաներին մի փոքր իրենց հոգսից կտրել, շեղել, երեխաներին ուրախություն և ժպիտ պարգևել, և մեր հերոսների այն սխրանքները, գործը, որ իրենցից հետո ավանդեցին մեզ, գնահատվում է։ Իրանց այդ ամեն մի ուրախությունը մեր համար կարևոր է, դրա համար Սիսիանից հասել ենք էստեղ այդ օրը նվիրելու իրանց։ Կարևոր է, որ հիշում են մեզ,
հերոսների ընտանիքներին։ Շատ լավ է անցնում, շնորհակալ ենք շատ Գագիկ Ծառուկյանին։ Անսպասելի շատ հաճելի անակնկալ էր։ Սորը իրանց համար թառավար մոռանալի օր։ Լուսանկարվելուց հետո փոքրիկները նաև երազանք են պահում ու գույնս գույն փուչիկները բաց թողնում երկինք, այն միշտ խաղաղ տեսնելու ակնկալիքով։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ուսանողական խորհրդի անդամներով գաղափար ունեինք 44-օրյա պատերազմում զոհված հերոս տղաների բալիկների օրը տոն դարձնել հունիսի 1-ի կապակցությամբ։ Գաղափարը ներկայացրեցի պարոն Ծառուկյանին, պարոն Ծառուկյանը շատ հավանեց, որովհետև այս գաղափարի իրականացումով մենք կարողացանք ուշադրության հերթական անգամ ուշադրության կենտրոնում պահել բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց կյանքը չեն խնայել հանուն մեզ, հանուն մեր պետության, հանուն մեր հայրենիքի։ Դու աշնանգույների նախշուն խաղիկն ես, դու ծմեր պապիկի անուշ բալիկն ես, դու գարնան ծաղկունքի հող ու շաղիկն ես, դու ամռան հովերի երկու տաղիկն ես։ Հրաժեշտ տալով մուլտֆիլմերի ու հեքիաթների հերոսներին, երեխաների տոնական միջոցառումը շարունակվում է մանկական սրճարանում։ Այստեղ ևս երեխաներին սպասում են ոգևորությամբ կարուսելներ, մանկական խաղեր, ատրակցիոններ, օրն անմոռանալի դարձնելու բոլոր էլեմենտները հաշվի են առնված։ Սաղ երեխեքի տոները շնորհավոր, լավ երեխեքը իրանց մամաներին սիրեն, առողջ եղնեն բալիկները ու լավ երեխեք եղնեն բալիկները։ Շնորհավոր հունիսի մեկ։ Փոքրիկների տրամադրությունը բարձր է, օրը հագեցած, անակնկալները ստացված են։ Պայծառ ու հիշարժան օրվա ավարտին տոնական տորտն է, որ երեխաների մանկությունը նույնքան քաղցր անցնի։ Կազմակերպիչների օրվա լավագույն գնահատականն էլ մանուկների ժպիտն է։ Իզաբելա Հովանիսյան, Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։